Երբ չի սիրուշան Instagram-ի դեպքում story-ներ հրապարակել, որտեղ ցույց է տվել հատված իր եւ Արցախցի փոքրիկի զրույցից, որում նա խոստովանում է, որ կարոտել է եղբորը։ Լուսիա, քանի օր մնացիր Գորիս։ 4 Ոնց էր։ Բաթ։ Կարոտել ես, ում ես կարոտել Արցախ։ Լովան։ Ու Լովան։ Ախպես։ Քանի տարեկան է։ 15 Գնաստոն փոքրիկ։ Փոքրիկ Արցախցին Սիրուշոյի որդիների հետ տոնած առ է զարդարել։ Այս ամենը երգչուհին հրապարակել է Instagram-ի իր էջում, որը հուզել է իր հետևորդներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։